այլ ոչ թե հավայի խոսեք։ Արամ Զավենի Սարգսյանն էլ է երջանկացած, որ թուրքերի հետ մենք պիտի մտածենք առևտրի, չգիտեմ ինչի մասին, խնդրեմ ձեր պատասխանը։ Ինչ է նշանակում թուրքերի հետ առևտուր, ինչ է նշանակում թուրքերի հետ բարեկամություն։ Այդ նաև որպես պատմաբան, հա, հասկանալի է, թերուս մարդիկ կարող է այդպիսի բաներ ասել, մեր մնացած բաների մասին չեմ ասում, խնդրեմ։ Այսօրվա իրավիճակում թուրքերի հետ որևէ գործողության գնալը դա նշանակում է բռնաբարողի ու բռնաբարվողի հարաբերություն, այդտեղ չի կարող հավասար լինի։ Շատերը էլի անգրագիտությունից կամ մանիպուլյացիայից ելնելով զուգահեռներ են անցկացնում ֆուտբոլային դիվանագիտության Սարգսյան Նալբանդյան տանդեմի եւ այսօրվա։ Ախր առհասարակ դա նույն բանն է, ոնց որ զուգահեռ անցկացնես պարտության, մեկ էլ Բեռլինը գրավելու։ Դա ծիծաղելի է, տեսեք։ Դրան մի բան կա է։ Նալբանդյան Սարգսյան զույգը, այո, բանակ ունեցող երկրի բանակցությունը մի բան է, պարտված ցեղասպանված ժողովրդին մի բան։ Այդ պատասխանը արդեն իրեն։ Բացի ես ուզում եմ առարկայական խոսել։ Նույն ֆուտբոլային բնակչության ժամանակ Հայաստանը Թուրքիային կտրեց քիթը մտցնել Ղարաբաղյան գործընթացի մեջ։ Հայ-թուրքական գործընթացը անջատվեց եւ Թուրքիային ասվեց ամենաբարձր մակարդակով, որ դու քիթը մի խոթի։ Էդուարդ Նալբանդյանը Ցյուրիխում կարողացավ հասնել նրան, որ Դավութօղլուի նման դիվանագետը չկարողացավ նույնիսկ ներածական խոսք ասել, որովհետեւ ասվեց, որ թուրքերը ցանկանում են այդ ստորագրությունից հետո կամ առաջ հանդես գալ հայտարարությամբ, որտեղ պետք է լինի Ղարաբաղյան մասին թուրքացեր կամ թուրքերի շահերը սպասարկող կամ ադրբեջանցիների ականջը շոյող հայտարարություն, Նալբանդյանն ասեց բարև ձեզ, չեմ ստորագրում։ Ու հասավ նրան, որ հայկական շահերը պաշտպանվեց, հասավ նրան, որ 3 տարի շարունակ մենք էինք պայման դնում թուրքերին։ Սերժ Սարգսյանն էր ասում, Էրդողան, կվավերացնես, կվավերացնեմ, չես վավերացնի, հաջողություն չենք վավերացնի, ու այդպես էլ արեցինք։ Այսօր սրանք կարող են Էրդողանի պահակի նույնիսկ պայման դնել, չեմ ասում Էրդողանին կամ Ալիևին է, նրանց աֆիցիանտներին ու պահակներին չեն կարող պայման դնել։ Ուզում են սա հավասարություն ցույցաբերել, կամ այսօր մի հատ աժիոտաժա, ով է մասնակցելու հայկական կողմից, ով ուզում է մասնակցի։ Տիկին Թովմասյան ջան, եթե Նիկոլ Փաշինյանը վարչապետ է, ով ուզում է մասնակցի, այդ բանակցությունների վարողը պետք է իրականացնի Նիկոլ Փաշինյան կոչվածի քաղաքականությունը, նրա հրահանգները։ Ով պետք է մասնակցի։ Մարդիկ Ժիա Լիպայցյանին բերեցին պարլամենտ, ասին էսա մեր քաղաքական դիվանագիտության հայրը, սրան ենք մենք պրիզնատ գալիս։ Բայց մամուլը հրապարակում եղավ, որ անգամ Լիպարիցյանն է հրաժարել, ինքան այլանդակ փաստաթուղթ է եղել ամեն ինչից հրաժարվելու, որ Լիպարիցյանի նման մարդ է, պատկերացնում եք, այս ինչ հրեշավոր բան է, փաստաթուղթ է նախապատրաստում։ Պարզ են չէ, ինչ փաստաթուղթ պետք է լինի։ Փաստաթուղթը իմ կարծիքով հետեւյալի մասին կլինի։ Դիվանագիտական հարաբերությունների հաստատում ցեղասպանության մասին լրիվ մի հատ լղոզված ձևակերպով ոնց որ Էրդողանն է տալիս, չէ՞, որ Գալիպոլին ժամանակ։ Դե համ հայեր են կոտորվել, համ թուրքեր են կոտորվել, դա մեր ընդհանուր ցավն է, ընդհանուր ողբն է, դες նա տոշի բան ասեք, ասեն, բա տեսակ Էրդողանն ասեց, սա մեր ընդհանուր ողբն է։ Մի հատ էլ կարող է միջի կլասի մի հատ թուրք պաշտոնյա գացի Ծերնագաբերդը մի հատ ծաղիկ դնի, սրանք էլ կգնան Քեմալ Աթաթուրքի գերեզմանին կա Գալիպոլին դե ծաղիկ կդնեն, ջիգա կդառնա ախպերություն։ Այդ պետք է լինի։ Թուրքական շրջողականության մասին խոսք կլինելու, հա։ Երբ որ Հայաստանը մեր իշխանության շրջանում եղել է ցեղասպանության միջազգային դատապարտման առաջամարտիկ երկիրը։ Գերմանիայի նման պետությունը, որը եղել է առաջին աշխարհամարտում Թուրքիայի դաշնակիցը, մեր իշխանության օրոք ճանաչել է ցեղասպանությունը։ Այս մարդիկ 30 տարվա մի ամբողջ 65 թվականից էսկոմ, երբ որ Ուրուգվային առաջի անգամ ճանաչեց ցեղասպանությունը, այդ ամբողջ հայդատը բան են անում, վերացնում են ու խզում առաջադրում սա նաև Սփյուռքի եւ Հայաստանի միջեւ։ Սփյուռքի եւ Հայաստանի միջեւ։ Եթե այս մարդիկ Շուշին ու Հադրութը վախենում են օկուպացված անվանել, սրանք ցեղասպանությունից խոսացող են, կամ բազմիցս նշել եմ, երբ որ դու առնական ես լինում, երբ որ դու վիրավոր ես, երբ որ դու ընկած ես, չոքացել չէ, ընկած ես, դու ոնց ես գնում հարաբերությունների հաստատման։ Հայաստանն այսօր այն իրավիճակում է, լավ այդքան խելք չունենք, որ նույնիսկ մեր թշնամուց սովորենք։ Ադրբեջանը 94 թվականին չգնաց, չէ՞ որ հասկանում են, որ իրավիճակն ինչի։
Բա մենք այս իրավիճակում պարտված, կապիտուլացված, ապաթիայի մեջ մենք գնում ենք թուրքերի հետ հարաբերությունների հաստատման ու կանգնում ենք ասում ենք ապաշրջափակումը մեզ ձեռ է տալիս լկտիաբարել աշխարհագրություն սովորած մարդկանց ձեռ են առնում ու բոլոր աշխարհության ուսուցիչների ասում է մեղրի հորատից երկաթուղով մենք կկապվենք Ռուսաստանի հետ հələ մի հատ քարտեզը նայեք էլի ժողովուրդ Երևանից մեղրի քանի կիլոմետր է մեղրի հորատից Բաքու քանի կիլոմետր է երբ որ կա Իջևան Ղազախ երկաթուղի եթե Բերդան փոխադրումների մասին եք մտածում Իջևան Ղազախ երկաթուղին գործարկեք ինչու է 200 միլիոն Հայաստանի հարկատուների վզին դնում որ թուրքական երազանքը իրականացնեք ինչ մեղրի հորատից երկաթուղի մեղրի հորատիզով Մոսկվա դա ձեռ եք առել կամ ասում եմ մենք դրանով Իրանի հետ հարաբերակ անենք ու Իրան էլ կգնանք դա մենք ունենք Իրանն էլի ձեզ ով է ասում Գորիս Կապան ճանապարհը տալ Թուրքին որն է ադել ասում եք արդեն Ադրբեջանով կգնանք Իրան ասֆալտապատ էլ ինչ անեին Դե ես որ ասֆալտապատ ունեն, ես ասես նույն ժողովուրդ ասֆալտից ուրախանա, ամեն մեկի հայաթ ասֆալտ կանենք, մնա Երևան իր շրջակայքում։ Իրանք չէին ասում մենք ամայի տարածքների չենք պաշտպանում, մենք մարդկանց ենք։ Մարդկանց կոստագեի դիմա բերեքսավին հավաքեք մի տեղ, մի ռայոնում ասեք կարևորը մարդիկ եք։ Վերջ։ Ինչի մասին է խոսքը։ Ես ուզում եմ որ մեր հասարակությունը հասկանա մենք ուր ենք գնում։ Մենք դանդաղ չհասկանալով գնում ենք հայկականության կորստի։ Այդ չէ դանդաղ չի, շատ արագ տեմպով գնում են։ Ես կուզենայի մի քիչ դետալային, ներկայացնեք ինչ է սպասում։ Մենակ չի բացառվում, որ ասենք առաջին 6-7 ամիսը ինչ որ բարեկեցության բաներ, ինչ որ ապրանքներ բերեն լցնեն, ինչ որ, որտեղ թուրքերը ձևերը գիտեն։ Միտեղ ջարդում են, որտեղ պատերազմ են, կոտորում են, միտեղ վախեցնում են, միտեղ տնտեսապես հոշոտում են, միտեղ փորձում են, չգիտեմ, առևտրի ո՞ր ճանապարհներ գնել։ Առաջին ճանապարհն արեցին, ջարդեցին, Ես կարծում եմ թուրքերը եւ ադրբեջանցիները այս պահին գնալու են իրենց թուրքական դիվանագիտության, կես խաղաղասիրական, շոյելու ճանապարհով։ Շատ կարճ, եւ մի 6-7 ամիս դեռ տես կշոյեն։ Այո, շոյեն։ Տակից վերցնեն, այս մի 30 գյուղներ։ Կգան Երևանը կանեն։ Դե արդեն շինարարություն սկսել է Երևանում։ Ներդրումներ կանեն, ինչ-որ կամպանիաներ կստեղծեն, կասեն ամեն ինչ լավ է, կգան կասեն դուք մեկ եղբայրներն եք, ասինքն մենք մեր 100 տարվա մեջ մենք մեր պատմությունից դասեր չենք քաղել։ Աստված դաժան է վերաբերվում, առասակ ճակատագիրը դաժան է վերաբերվում այն ժողովուրդների, այն ազգերի, այն հասարակությունների, այն անհատների հետ, որոնք անցյալի սխալներից դասեր չեն քաղում։ 100 տարի առաջ է ցեղասպանության ժամանակ Կոստանդնուպոլսի մեծահարուստների 90%-ը Արտուտերի ագարակ ֆիլմը նայել եք, չէ՞։ Ընդ մորթում են նրանք տաշիտուշ էին անում, մինչև թուրքերը եկան իրանց էլ մորթեցին։ Ոսկ էին դիզում, ոչ թե զենք էին առնում։ Հիմա նույնը սրասն է։ Կարևորը կռիվ չլինի, այս չլինի։ Բաս այս խաղաղասիրությունում է պետքը։ Առանց կռվի գալիս են։ Հիմա ես եկել ասեմ, եթե խաղաղասիրությունն է քո նպատակը, այդ հազարավոր երեխեքն էին ու Շուշին վադուտն էին խանգարում։ Մենք գնում ենք դեպի թուրքական վիլայետ։ Հաջորդ քայլը ինչ անելու աշխարհաքաղաքական։ Եթե սա իրանց հետ հաջողվի, տարիներ անց, 1, 2, 3 տարի հետո կանելու են ասեն ժողովուրդ ջան։ Բա թուրքերը մեզ համար սպառել։ Այսօր Հայաստանի անվտանգության ռազմավարության մեջ Թուրքիան եւ Ադրբեջանը համարվում են սպառնալիքներ, ժողովուրդ ջան։ Դեռ պատերազմից առաջ ագրվել է դա։ Հիմա սրանք թուրքերի հետ կգնան եղբայրության, թուրքական պայմաններով, սա շատ կարևոր է։ Դրանից հետո կընդունի ազգային անվտանգություն ռազմավարություն, որտեղ սպառնալիքների մեջ չի լինի Սպարտալիկների մեջ կլինի Հանրապետականը, կլինի Քոչարյանը, կլինեն Աշոտ Մինասյանը, այստեղ եք որ նստած են։ Դրանք կլինեն սպառնալիքը, Թուրքիան ու Ադրբեջանը այլևս սպառնալիք չեն լինի, եւ դրա հաջորդ աշխարհաքաղաքական արտաքին մեսեջը կլինի, որ ախպեր ջան, բամես 102 ռուսական ռազմաբազա մեր ինչին է պետք։ Թուրքիերը մեր ախպերներն են, այլ ռազմաբազա պահում եք ինչ անեք։ Եվ Հայաստանը անցում կկատարի դեպի հեղափոխության ակտորների եւ սցենարիստների երկրորդ փուլի Հայաստանը արտաքին քաղաքական պավարոտ կանի դեպի թուրքական աշխարհ։ Ու բոլորը երջանիկ կապրեն, կգնա Զերժ գներով Անտալիա, ուտեն կխմեն քեֆ կանեն, թուրքական երաժշտության տակ կպարեն, Եվրատեսին էլ Ադրբեջանում կդիմավորեն։
Ինչ եք ուզում։ Էսա։